Պարոն Գալստյան, քիչ առաջ դատարանը հրապարակ ես որոշումը, խնդրեմ մանրամասներ։ Ըստ էության ստացել ենք որոշման քաղվածքը, դատանը որոշել է ամբողջությամբ բավարարել քննիչի միջնորդությունը, գերասվարթանին 2 ամիս ժամկետով կալանավորել։ Քանի որ որոշումը իմ ձեռքի տակ չի, որոշման քաղվածքն է ներկայացրել դատանը, ինձ համար անհայտ են ինչ պատճառաբանություններ է նշել դատանը, ու ինչպես է, այսպես ասած, մեր փաստարկների մասով ինչ եզրահանգումների է եկել դատանը։ Ամեն դեպքում, ինչպես նախկինում էի նշել, ներկայում էլ կվերահաստատեմ, որ սույն միջնորդությունը պետք է մերժվեր հիմնավոր կասկածի բացակայության հիմքով, այսինքն այս պայմաններում առկա չէր որևէ փաստական տվյալ ամբողջություն, որ ինչը կհաստատեր, որ ին պաշտպանելը կատարել է որևէ տեսակի անձավոր արարք։ Որոշումը գնահատում եմ ապօրինի և բնականաբար որոշումը ստանալուց հետո հնարավոր է սեղ ժամկետներում կբողոքարկենք։ Պարոն Գալստյան, Գերասիմ Վարդանյանին վերագրվում էր քրեական օրենսգրքի 236-րդ հոդվածի 2-րդ մասով արարք, կխնդրեմ ներկայացնեք ձեր հիմնավորումը, հակափաստարկները որն էր այս առումով։ Ես ճիշտն ասած տարածական չեմ ցանկանում ներկայացնել մեր հիմնավորումները, որովհետև ստեղծում է կներեք այսպիսի իրավիճակ, երբ որ կոպիտ արտահայտվում էլի, անձին ուզում են ասեն, արի ապացուցի, որ դու ուխտ չես, կներեք էլի։ Մեղադրանքը ինչու՞ է, ասում են, անձանց նյութապես շահագրգռել է հավաքներին մասնակցելու վերաբերյալ, առնվազն պետք է ունենային փաստական տվյալների մինիմալ զանգված, որ այդ հանգամանքը ներկայացնեին, որի կապակցությամբ մենք մեր դիրքորոշումը ներկայացնենք։ Մինիմալ զանգված չունեին ապացույցների։ Ինչ որ խոսակցություն է երկու անձանց միջև գումարի վերաբերյալ, որը որևէ կերպ, թե այդ խոսակցությունով, եթե այլ ապացույցներով, չի հաստատվում, որ Երասիմ Վարդանյանը ինչ-որ անձի գումար է տվել, ինչ-որ հավաքի, առհասարակ ինչ-որ հավաքի մասնակցելու վերաբերյալ, այսինքն հանցակազմի օբյեկտիվ կողմը, որպես այդպիսին, այս նյութերով առկա չէ։ Մենք բազմաթիվ պատճառաբանություններ, բազմաթիվ, այսպես ասած, փաստարկներ ենք ներկայացրել, սկսել ենք թե հոդվացի վերլուծությունից, անցնել ենք ապացույց հասկացության վերլուծությունից եւ այլն, որը չեմ ցանկանում այս պահին եթերը դրանով ծանրաբեռնել, ըստ էության եզրափակվենք նրանով, որ ներկայացված փաստական տվյալներում որևէ փաստական տվյալ չկար, էլ ուր մնաց ամբողջություն տվյալների, որը կհաստատեր, որ Գերասիմ Վարդանը որևէ անձի, որևէ կերպ նյութապես շահագրգռել է որևէ հավաքի մասնակցելու վերաբերյալ, այսքան։ Նշեցի, բնականաբար, հենց ստանանք, հնարավորինս սեղմ ժամկետներում կբողոքարկենք, ներկայումս քաղվածքն ենք ստացել, որոշումը իմ ձեռքի տակ չէ։